հաստատվածուն ենք 6-ը եւ հիմա հետեւի հատվածում կասկածվում է, որ դիակի հայտնաբերման այդպես նշուններ կա, այդպես պատճառով դեռ պաշտոնական թիվը հաստատված 6-ն է, բայց նախնական նաեւ ունենք, այո, այդպիսի փրկարարները կարծես թե դի են հայտնաբերում, բայց թող ամբողջությամբ պարզնի, նոր մենք կտանք պաշտոնական։ Գրակը որպես այդպիսին մարված է, հիմա ժամանակ առ ժամանակ, որը որ բնորոշ է նմանատիպ հրդեհներին, մանր օջախների հայտ են գալիս, իսկ եթե ծուխը նկատի ունեք, այս ծուխը ուղղակի որ փլատակները մաքրում ենք փլատակները, այդ փոշին, գոլորշին առաջացնում է նմանատիպ ծուխ, այսինքն սկսում է ծխալ, բայց ինքը հրդեհ չի, անընդհատ տարվում է նաև սառեցման աշխատանքներ, հովացման։ Փորձում ենք հնարավորինս ձեռքերով մաքրել, որպեսզի ենթադրա չվնասենք, հավանականություն կա, որ այդտեղ քաղաքացիներ են, որպեսզի իրեն չվնասենք, դրա համար ձեռքով ենք փորձում հնարավորինս աշխատել, որ հենց համոզված ենք լինում 100%, որ այդտեղ արդեն չի կարող քաղաքացի լինել, նոր ծանր տեխնիկան օգտագործում ենք։ Տեղեկություն կա, թե որտեղ է եղել կոնկրետ, ինչից, որևէ տեղեկություններ կան։ Ինչից չգիտենք, գիտենք, որ հրավտանք, այսինքն հրավառության համար նախատեսված այդ պահեսն է պայթել, եղել է հենց այս շենքի հատվածում, այս մասում է եղել, դա գիտենք, իսկ հետևանքների մասին, պատճառների մասին առաջացման արդեն իրավապահ մարմինները հետագայում կտան։ Իսկ հարակից քանի շինություն է վնասվել։ Հարակից բազմաթիվ շինություններ են վնասվել, նաև Վիետնամասում կան մի շարք շինություններ, որ վնասվել են, եւ այս շենքի կարելի ասել 60%-ը փլուզվել է, եւ վտանգ նաեւ այն մի հատվածի փլուզման։ Այո, ասեցիք, որ մարմին են հայտնաբերում, կարծես թե փրկարարները, երբ բաց կլինի դա։ Քիչ անց բաց կլինի, քիչ անց, որտեղ այդտեղ տարվում են աշխատանքներ, իսկ այդ վայրը նույնպես վտանգավոր վայր է, եւ զգուշությամբ փորձում ենք։ Ներսում անհետ կորածների հարազատները միացել են աշխատանքներին։ Մենք ցույլ չենք տալիս, որովհետեւ իրենք գտնվելով բարձր էմոցիոնալ այդ ֆոնի վրա, իրենց կարելի արգելվում է, իրենց մենք հիմնականում հոգեբանական աջակցություն ենք առաջարկում, եւ հարազատների ձեռք ենք պահում, որպեսզի մասնակցեն, քանի որ իրականում չունենք որևէ կարիք, մենք թե փրկարարները, թե կամավորական խմբերը, եւ թե նաեւ պահեստային ունենք կամավորական խմբեր եւ պահեստային մեր փրկարարները, ռեսուրսը կա, բավարարում է, եւ ես նաեւ կխնդրեմ, որպեսզի այդպիսի նախաձեռնություն չլինի, որ հարազատները սկսեն զբաղվել որոնողական աշխատանքներով։